Երևանի քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի հրաժարականից հետո նրա թափուր մնացած պաշտոնի երկու առավել հավանական հավակնորդ կա. Քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Տարոն Մարգարյանը եւ հայ-ռուս գազարդ ընկերության ղեկավար Կարեն Կարապետյանը։ Պաշտոնապես Երևանի քաղաքապետի անունը հայտնի կլինի ուրբաթ։ Ըստ տեղական ինքնակառավարման մասին օրենքի նրան պետք է ընտրի ավականին իր նիստում։ Երևանի ավականու ՀՀԿ խմբակցությունում փաստացին, որ դեռ չեն որոշել որևէ թեկնածուի, իսկ ԲՀԿ մամուլի խոսնակ Խաչիկ Գալստյանն էլ տեղեկացրեց, որ իրենք սեփական թեկնածու չեն առաջադրելու։ Մինչ այդ, սակայն, մեր համակարգախացիներն են փորձում կանխատեսումներ անել։ Երևի Տարոն Մարգարյանը։ Ես تنس բաներով չեմ հետաքրքրվում։ Չեմ կարող ասել։ Քաղաքականությունով չեմ զբաղվում։ Ումը իրանք ուզում են, նրան էլ դնում են, ես ի՞նչ գիտեմ։ Ընտրությունները նորից կլինի բացարձակ անարդարաց։ Քո ուզումը թող լինի, մենակ թե աշխատեն։ Իդեպ Գագիկ Բեգլարյանի հրաժարականի վերաբերյալ մարդիկ ունեն տարբեր կարծիքներ։ Ես ուզում եմ տակը շատ բան կար։ Դեպքը ուղղակի լավ առիթ էր։ Որ ոչ մեկը չի կարող այսօր Հայաստանում ռեալ գնահատական տալ, թե ինչի արդյունքում է դա։ Նա սխալ թույլ տվեց եւ ոչ։ Եվ ճիշտ լուծեց նախագահ։ Սա քաղաքակրթության պակաս է։ Եբ բոլորիս մոտ այդ պակասը։ Նարիկիսյան, Սևա Գրիգորյան, IPF։